Arthur Sarkisian. C'est une chanson qui est dédiée à celui qu'on nomme en Arménie le porteur de pain. C'est celui qui a forcé les barrages policiers pour amener de la nourriture à ceux qui étaient assiégés, à Sasnatsarej, qui étaient assiégés depuis déjà plusieurs jours. Une personne qui s'est sacrifiée. Il a essuyé des balles qui, par bonheur, ne l'ont pas touché. Cependant, après, donc il a été emprisonné, alors qu'il avait il avait des maladies qui n'étaient pas compatibles avec les conditions de détention. Il a entamé une grève de faim. Vous savez, une énième grève de faim pour le gouvernement corrompu de l'époque, ce n'est rien. Il va faire une diète un jour, 2 jours, 3 jours, il va y abandonner, mais ce n'était pas le genre du porteur de pain. Lui, il a fait la grève de faim presque pendant 1 mois. Et lorsque les autorités ont décidé de le relâcher, ce n'était que pour une seule chose, c'est pour ne pas qu'il meure en prison. Parce qu'il savait que la situation se détériore et qu'il allait finir par s'éteindre. Et en effet, c'est ce qui s'est passé. 10 jours après sa sortie, Arthur n'était plus avec nous. Mais il a vaincu. Il a vaincu en montrant à ce gouvernement d'usurpateurs que ce n'est pas eux les décideurs, que n'importe qui dans le peuple peut devenir un héros. Et c'est surtout de ça que le gouvernement avait peur. Donc, une chanson qui est dédiée à Arthur Sarkisian, le porteur de pain. La chanson s'appelle « L'autre ». Ես չեմ կարող ձեզ հետ քայլել իմ ոտքերից պահեմ սարքել Ես չեմ կարող ձեռք բարձրացնել բռունցքներից ջահեմ սարքել ու չեմ կարող հեռուն տեսնել աչքս եմ հանել ածուխ սարքել Ոչել գլուխս կախ նստել Ուսերս ձեզ Ուսերս ձեզ Ուսերս ձեզ Գահեմ սարքել Ես չեմ կարող ձեզ հետ քայլել Իմ ոտքերից պահեմ սարքել Ես չեմ կարող ձեռք բարձրացնել բռունցքներից ջահեմ սարքել ու չեմ կարող հեռուն տեսնել աչքս եմ հանել ածուխ սարքել ոչ էլ գլուխս կախ նստել ուսերս ձեզ ուսերս ձեզ Ուսերս ձեզ կահեմ սարքել Եվ այդ ամենը ձեզ համար Հիմա մեկ տեղ եմ հավաքել Ու իմ ծոցում թակում պահած լուցկու հատիկը Թակ տվել Կրակ վառել Որ կհանգչի Ինձ հետ մեկ տեղ Mi vargjanom, for duk tessener, Inček
անում J'attends ma chère collègue. Qui va vous présenter encore un des joyaux de la chanson traditionnelle arménienne. Այս երգի անունը տեսեք աղավնի է, տեսեք աղավնի, Հայրիկ Մուրադյանի երգերից է ու շատ լավ խորհուրդ ունի իր մեջ, շատ եմ սիրում, դրա համար ձեզ ներկայացնեմ։ Եթե կարելի ամեն բան ավելացնել, իհարկե այսօր այս երեկոն նվիրված է Արայիկ Խանդոյանի հիշատակին, բայց իհարկե մենք չենք ցանկանում, որ երեկոն անցնի Սքո եւ ողբի մթնոլորտում, դրա համար ընդգրկել ենք նաև այսպիսի երգեր եւ ճիշտ է, մենք բոլորս կիսում ենք այն անդառնալի ցավի բեռը, որ տանում է այսօր Խանդոյան ընտանիքը, բայց նաև չմոռանանք, որ մարդը ապրում է այնքան, ինչքան նրան հիշում է։ Իսկ Արայիկ Խանդոյանի արածը իր ամբողջ կյանքով նա թողեց մի հետք, որը ջնջել չի լինի։ Եվ այսպես տեսեք աղավնին։